ո՞նց եք վերաբերվում արտասահմանյան, մասնավորապես արևմտյան երկրների բարձրաստիճան պաշտոնյաների այցերին Երևան։ Օրինակ, վերջերս ԱՄՆ փոխնախագահն էր Հայաստանում։ Հա։ Ո՞նց եք վերաբերվում, ինչ եք կարծում, ինչ-որ բան տվեց մեր երկրին այդ այցը։ Երևի դա ղեկավարները կիմանան։ Եթե ժողովրդի համար լավ է, ուրեմն։ Իսկ այդ այցերով ձեր վերաբերմունքը փոխվում է ղեկավարների հանդեպ։ Մեր ղեկավարների, դե, եթե արտաքին պոլիտիկայում ճիշտ քայլեր են անում, ուրեմն կեցեն իրենք։ Կարծում եմ, որ ղեկավարը մեր այսօրվա գոնե արտաքին քաղաքականությունը ճիշտ է վարում։ Սխալների իրավունք բոլորը ունեն, բայց այդ սխալները չպետք է լինեն ճակատագրական։ Դուք կարծում եք ճակատագրական սխալներ չի եղել։ Եղել են։ Իշխանությունների օրոք։ Եղել է, բոլոր իշխանությունների ժամանակ։ Օրինակ Արցախը կորցրինք վերջին տարիներին։ Դե, ինչ ասեմ, Արցախը երևի վաղուց է կորցրած եղել։ Հա։ Բայց փաստացի մերն էր, չէ՞։ Դե, ինչ ասեմ, տղաս, պոլիտիկան դժվար բան է, ազնիվ մարդիկ այնտեղ գործ չունեն։ Ազնիվ են այս մեր այսօրվա իշխանությունները, ինչ եք կարծում։ Երիտասարդներին միշտ պետք է հնարավորություն տալ եւ Դուք ասացիք, որ ազնիվ մարդիկ։ Ես իրենց անունը չտվեցի։ Ով չէ, ինձ հանգիստ թողեք։ Երբեք ամերիկացիների ժպիտին չգերվես հանկարծ։ Ինչ եք կարծում, ինչ է Գան գնան, որ դրանից վատ բան չի լինի ինձ թվում։ Օգուտ, իսկ օգուտ։ Մի քանի օր առաջ ԱՄՆ փոխնախագահն էր Հայաստանում, Վենսը։ Ինչ եք կարծում, դա մեր երկրին ինչ-որ բան կտա։ Խաղեր են, լրիվ խաղեր են։ Իսկ իշխանությունների հանդեպ ձեր վերաբերմունքը փոխվում է այդ այցերով։ Օրինակ, ինչ-որ հարգանք ավելանում է Ճիշտն ասած չեմ կարող ասել։ Ոչ մի բանին հիմա հույս չկա։ Մինչև որ նոր լավ ղեկավար չունենանք։ Վերջին շրջանում բարձրաստիճան պաշտոնյաներ են արտասահմանյան այցելում։ Օրինակ, ԱՄՆ փոխնախագահն էր եկել։ Ինչ եք կարծում, դա ինչ է տալու մեզ։ Լավ, վատ։ Խաղաղության հարցերով։ Հավատում եք խաղաղությանը, այսինքն Հա, Ամերիկան իհարկե, կօգնի։ Տեսնում եմ արդեն Այսինքն նորմալ բաներ։ Այսինքն իշխանությունների հանդեպ ձեր հարգանքը այդ այցերից ավելի մեծանում է։ Չէ, նորմալ է։ Ես դրական պատասխան չեմ տա։ Только что հարցրեցի, ես Մեղրիի բնակիչ եմ, դա ինձ համար ցավոտ Մեղրի, հարց է, այո։ Մեղրի։ Այո, այո, ցավոտ հարց է մեզ համար։ Իսկ ինչ եք կարծում, այ օրինակ այդ այցերը բարձրաստիճան պաշտոնյաների որևէ կերպ օգնում են իշխանությունների ռեյտինգը Որ բարձրացնելու։ իշխանությունը ուժեղ լինի, դրանց կարիքը չի լինի։ Հուսով ենք լավ կլինի։ Այսինքն այդ այցերից ձեր հարգանքը ավելանում է իշխանությունների հանդեպ։ Չգիտեմ, չեմ կարող ասել, հուսով եմ լավ կլինի, լավատես լինենք, որ լավ լինի։ Չէ, դժվարություն։ Ոնց որ դուք էլ չխոսաք, բա ով կխոսա։ Օրինակ ԱՄՆ փոխնախագահն էր։ Նայ, վերջերս ինչ որ բարձրաստիճան արևմտյան պաշտոնյաներ են գալիս, օրինակ ԱՄՆ փոխնախագահը։ Ինչ եք կարծում, դա ինչ որ օգուտ տալու է մեր երկրին ամեն Ոչ, չի տալու, որտեվ իրանք իրանց, в общем, իրանք իրանց Իսրայելի համար ուշքները գնում է, իսկ մենք իրանց հետ կապ չունենք։ Իսկ ինչ եք կարծում, իշխանությունների հանդեպ ինչ որ հարգանք է ձևավորվում այդ այցերով արևմտյան պաշտոնյաների։ Բոլորովին։